հետետով հաստակած 11 միավոր։ Խաղարատարում գնդակն ուղարկ է տուգանը իրապարակ, բարձից փոխանցում է, վտանգավոր է տուգանը իրապարակում և գնդակը հայտնվում է դարպասում։ Գեղամարությունյանն է ուշադրության կենտրում, գիտեք բավականին զավեշտալի դրվագ էր, թվաց թե արդեն նորավանքը չեզոքացրել է վտանգը, բայց արի ուտես, որ վրա ասաց հարցակվողը դիպավ գնդակին ու հետո Հենրի Ավակյանը ապակողնորոշվելով չկարողացավ ոչինչ անել դարպասում։ Դանուս Պատարուի փոխանցումը տուգանային հրապարակում սկզբում Քարտաշյանն է փորձում հարվածել, հարվածը չի ստացվում փոխարեն Նոայի համար, եւս մեկ անգամ տեսնենք կրկնապատկերը, հա փոխանցումը, պաշտպանը երկու դեպքում էլ ասեմ շատ ճիշտ եմ վարվում, քանի որ մեկնարկում ձեռք բերած առավելությունը հիմա պետք է ամենքեր պահել։ Սխալվում է Մաթևոսյանը, կոբզար փոխանցում, չամ եւ գոլ 1-1, օպտագույն սխալ էր եւ սա իհարկե Գրիգորի Մաթևոսյանի կոպիտ սխալի արդյունքն էր, որից բարդացրեց Սարգիս Շահինյանը եւ հիմա պետք է դիրքային գրոհ կազմակերպեն Նուայի Բաշիլով, փորձում է գնդակը, արվացում է Արությունյանը, մեկ ակնթարթ կորցնենք, կենտրոնացումը կարող է իրավիճակը արագ փոխվել։ Կոբզարը ձախից է, փոխանցումը կենտրոն, Քիշայինյանի Նոայի ձեռքում է, Շուեյբու, Բաբուչամ, արված եւ գնդակը հայտնվում է դարպասում, այսպես Շուեյբուն դուբլ է ձևակերպում։ Մախորժակը ուտելիս է բաց մյուսները կարուսման, հիմա տարածություն կա, Շահինյան հերվից է արվածում, բացող Արարատ Դալաշկերտ խաղում դեռ հաշիվը չի բացվել։ Վտանգավոր է, արված դարպում, վտանգավոր է, արվածը կայանում է, բայց Արամ Քոչարյանը հաստում է, վտանգավոր է սրան Եվգենի Օանչյան, գնաց առաջ Քոչարյանը, վտանգավոր է, բարձր տեսնում է գնդակը Մաքսիմ Մայրովիչը, հերվից է արվածում, ուղիղ դեպի մտավ տուգանը հրապարակ, փոխանցում է, արված եւ ուղիղ դեպի Գրիգորի Մաթևոսյանը, վտանգ ստեղծել մրցակցի դարպասին, երկար փոխանցում առաջ Շուեյբու, արված եւ գնդակը հայտնվում է դարպասում, հետրիկ հեղինակ է դառնում Իբրահիմ Շուեյբուն, գերազանց է աշխատում այս ֆուտբոլիստը, նորից վտանգավոր է, Շուեյբուն կարող է իմանալ ոկերի հեղինակ, Նուա, Շուեյբու, ձախից միանում է խաղընկերը, բայց դեպի Մաթևոսյանը գնաց գնդակը, Գրիգորին հասավ եւ փրկեց, ավնեմ Արությունյան դեպի պատը ուղարկեց գնդակը, շարունակվում է Նուայի գրոհը, փորձում է խաղապել, շատ սրեցանկյուն է Քոչարյան, արված եւ Մաթևոսյանն է վերփոխություն տուգանը հրապարակ, վտանգավոր է, անկյունային է լինելու ըստ երևույթին, այո։ Ես երևի թե լռեմ Հայաստանի պրեմիեր լիգայում, դե երևի թե ժամանակն է, որ ասեմ, այս երկու թիմերը հաջորդ տուրում, 25-րդ տուրում միջումից հետո վերադառնան լրիվայր մոտեցմամբ, լրիվայր պատրաստվածությամբ եւ վել աշվի տարբերությունը դեռ ժամանակ կլինի, օկեզիեն բարձր արվածում, Ակետայինի դիրքում էր հայտնվել Սպատարու, հիմա էլ են ձախ կիսում,